Հայաստանի տարածքում քանի բանակային զորամիավորումներ կան? Քանի բանակային հատուկ ստորաբաժանումներ կան? Ո՞ր է մեր բանակը, ինչի՞ է թույլ մեր բանակը։ Պարոն Ղազարյան, կներեք, որ շատ ռազմական փորձագետներ ասում են, որ բանակի տարեկան բյուջեի ծախսը այս տարի 50 միլիոն դրամի կարգի, այսինքն մոտ 300 000 դոլարի համարժեք, թեր ծախս է եղել, այսինքն ավելի շատ ավելի եք ասում, միլիարդավոր դրամներ հենց էտ է ասում, որ եղած փողը չեն ծախսում։ Նսեք մեծ աղմուկ բարձրացավ, որ մերժել են հապկի զորավարությունները, չէ՞, որոնց անցած տարի Ղազախստանում, այս տարի Հայաստանում։ Հայաստանի բանակային զորամիավորումները պլանային իրենց ներքին զորավարություններ չեն անցկացնում։ Այսինքն ամեն բանակային կորպուս տարին մի անգամ պիտի զորավարություն անցկացնի, գնդերը պիտի զորավարություններ անցկացնեն, չեն կազմակերպում, այսինքն դիտմամբ են անում դա, հասկանում եք, դիտմամբ են անում, որպեսզի մեզ ներկայացնեն, ասեն, գիտեք ինչ, մեր ժողովուրդ թույլ է, մեր բանակը չի կարող պաշտպանի մեր երկիրը, դրա համար էլ մեր ցանկացած պայման, որ մեր առաջ դնում են, մենք այդ պայմաններին պիտի համաձայնվենք, ոչ թե ինչ չի։ Դե պատկերացնում եք, ով է այսօր բանակը ղեկավարում, մի մարդ, որ զինվորական ծառայության ընթացքում դանակարել է իր սպային ու դատվել է, այդ այսօր մեր պաշտպանության նախարարն է, 6 ամսից ավել էր մեր զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը թափուր էր, մի տարի է դառնում, հիմա այս պահին 2 շտաբի պետի, 2 տեղակալների պաշտոն թափուր է, մոտ 1 տարի թափուր էր հետախուզության ծառայության պետի պաշտոնը բանակում, բայց ի՞նչ այս անկազմակերպվածություն, չի ընդամ, ի՞նչ դրա լրացնելու համար, այս ոլորտում որոշումներ կայացնելու համար, քանի ժոպե ժամանակ ապետ, թելմատ բանակը թող ղեկավարեն կոմպետենտ մարդիկ, պատերազմի բողով անցած, կրթություն ստացած հրամանատարներ, տեսնենք մեր բանակը ի վիճակի չի մի քանի կիլոմետր պաշտպանություն կազմակերպի։ Պարոն Ղազարյան, դուք այսօր հանրահավաք հրավիրեցիք լրացնելու իշխանությունների բացը, թե պարզապես տոներ եք։ Մենք իշխանությունների հետ իշ գործ ունենք, մենք հասկանում եմ, նկատի ունեմ, իշխանությունը որևէ ձևով չի փորձում նշել այսօր պատոնը, պարզապես գնացել են Երաբլու, մի կերպ հասել են եւ ուրեմն լսեք, փաստեր։ Ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը տեղի ունեցել 2018 թվականի մայիսին, ապրիլ-մայիս ամիսներին։ Դրանից հետո 2019-ին բանակի օրը նշվել է Դվին Music Hall-ում ֆուրշետ, բանակի տոնը, ասեմ։ 2020 թվականին մարզերում, այսինքն համապետական մասշտաբով ոչ մի միջոցառում, ոչ մի հանդիսավոր նիստ, տոնական համերգ, զորահանդես, ոչ մի բան չեն կազմակերպել։ 2021 թվականին դա արդեն հետպատերազմյան շրջաններ, ի՞նչ տոն, ի՞նչ բանակ, մոռացված ամենի սուքա։ 2022-ին սուտ բերուկ, չգիտես ինչի ես բանակի 30-ամյակի օրը Նիկոլ Փաշինյանն ու Պապիկյանը հիվանդացան, հիվանդ են 5 օրով, ընդ որում ամբողջ աշխարհը COVID-ից լավանում է 14 օրում, սրանք 5 կարողա լուծեին, ու այդ 5 օրերը ընկելա բանակի 30-ամյակի օրը, ու այնքան հիվանդ են էլ է, որ ուղերձներ չեն կարացել հղեն, ասենք օրինակ ոստիկանության պետը ուղերձ չի եղել բանակի 30, պաշտպանության նախարարի ուղերձ բանակի 30-ամյակի առիթով չի եղել, հիվանդ այլ է ինքը, սա դիտավորություն չի, իսկ մենք հիմա այս հավաքի խորհուրդը որն է, որ ասում ենք, որ բանակը դա իշխանությանը չի, ուղղակի մեր բանակը հայտնվել է թշնամու ճանկերի մեջ, իդեմս Նիկոլ Փաշինյանի, Պապիկյանի եւ այս հանցախմբի, որոնք գող է գող, գիշերը ժամը 4:30-ից հսկայական ոստիկանական ուժերով զավթում են Երրաբլուրը, որպեսզի պաշտպանեն, որպեսզի թույլ չտան զոհված զինծառայողների ծնողներին այցելել իրենց զավակների գերեզմանին, որպեսզի իրենք գնան նկարվեն իրենց ստեղծած ողբերգության առաջ, իսկ մենք բանակը մեր ժողովրդիննա, բանակը ժողովրդի ստեղծած ամենամեծ հարստությունննա եւ ժողովրդի ամենամեծ պաշտպաննա։ Այսօր իրանք ասում են, Նիկոլ Փաշինյանն ի՞նչ ասում, ասում է, մենք մեր անվտանգությունը չենք կարում երաշխավորենք, Ռուսաստանն է Հայաստանի անվտանգության երաշխավորը, դեսպան ո՞նց ասում, դեսպան աշխարհում չի լինում, որ մի պետություն լինի մյուսի, մեր պետության անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են, որոնք սահմանադրական խնդիր ունեն պաշտպանել մեր երկիրը եւ ունեն կարողություն, իրանց միայն խանգարումը արդյունավետ հրամանատարությունը, արդյունավետ ղեկավարումը, որը հակառակն է արվում, սրանք տեսեք 15 զինծառայողի ողբերգական մահը նույնիսկ սուկ չհրճակեցին, 200-ից ավել զինծառայող 2 օրվա ընթացքում է զոհվել, վերջինի մարմինը 3 է դեռ Ադրբեջանի պաշտպանության, այսինքն նայ քանի ամիս է մեր զոհված զինծառայողի հայրենիքի պաշտպանի մարմինը գտնվում է
թշնամու վերահսկողության տակ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Բայց պետությունը դա ղեկավար իրավունք ունի, ղեկավար մնա, ղեկավար կոչվի։ Իշխանամեր շրջանակներն ասում են, որ քաղաքական պատասխանատվության հարց չէ, իրենց մասով եւ նախարարը եւ Փաշինյանը ամեն ինչ անում են։ Կարծեմ հենց Ալեն Սիմոնյանն էր նման հայտարարություն արել։ Բայց քաղաքական պատասխանատվությունը ինչով է արտահայտվում։ Ինչն է քաղաքական պատասխանատվությունը։ Հիմա ասենք թե որ հուլիսին գեներալ Խաչատուրովը իր մարտական ոգով կարողացավ պաշտպանություն կազմակերպել Տավուշի մարզում։ Վերագրեցին իրեն, չէ՞։ Այդ Սարդարապատի հուշահամալիրում մեդալներ հանձնել են, Արմեն Գրիգորյանն ասում էր Նիկոլ Փաշինյանը անձամբ ղեկավար է մարտական գործողություններ, հասկանու՞մ եք, ինքը այնքան զինվորական կարողություններ է ձեռք բերել, որ անձամբ ղեկավար է Տավուշի մարտական գործողությունը, իսկ Արցախում պատերազմից հետո ասում է, ի՞նչ է, ես վարչապետը մարտ ա վարում, ես ընդամենը մոդերատոր եմ էլ։ Սրանք ինչ որ իրանց պետք է վերցում են իրենց, ինչ որ հաջողություն ա ուրիշների ձեռքով ստեղծած, այն ինչ որ իրանց մեղքով ա, որ պիտի դրա պատասխանատվությունը կրեն, դա բարդում են ուրիշների վրա։ Հիմա տեսեք, քանի զորահրամանատարի պաշտոնից ազատեց Սուրեն Պապիկյանը, ժամը 1:30 դեպք եղել ա, ժամը 11-ին ինք արդեն կառավարությունում զեկուցեց, թե ովքեր են պաշտոնից զինծառայության մասին օրենքով ցանկացած զինվորականի որպեսի նկատողություն հայտարարել, չեմ ասում պաշտոնից ազատես, ծառայողական քննություն պետք է արվի, պարզվի նրա ներգրավվածության, նրա մեղքի պատասխանատվության աստիճանը, առանց ծառայողական քննություն անելու ի՞նչ իրավունք ունես դու կոնկրետ մարտական հերթապահություն իրականացնող զորահրամանատարներին պաշտոնից ազատում ես, սամանային ամբողջ կորպուսը թողնում ես առանց հրամանատարության։ Պարոն Ղազարյան, դուք ասել եք պետք է շրջենք Թափանիվը, ի՞նչ եք կարծում այդ Թափանիվը շրջելու հարցում բանակի ղեկավար կազմը անելիք չունի։ Բանակի ղեկավար կազմը ամենամեծ անելիք, որովհետև իրանք են տեսնում իրենք ինչ վիճակում են գիրը։ Իրանք ծառը 30 տարի ծառայում են, չէ՞, այդ բանակում։ Իրանք տեսել են, չէ՞, այդ բանակի հաջողություններն էլ, հաղթանակներն էլ, զարգացումներն էլ ու այսօրվա վիճակն էլ։ Եվ գլուխները կախ իրանք այսօրվա այդ ծառայությունը, իրանք ուղղակի տանում է դեպի բանտեր։ Դուք հələ հիշեք 2021 թվականի փետրվարի 25-ի զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը։ 11 հոգին արդեն պաշտոնից հեռացվել են կամ բանտերում են։ Այդ հայտարարությունը ստորագրողները հերթով սաղին դատելու է, հերթով։ Այս պահին իրան պատիվ տվող հրամանատարներին հերթով բանտ անստացնելու, ամբողջ մեղքը պատասխանատվությունը իր այսօրվա վիճակում, բանակես վիճակի մեջ դնելու, այսօրվա մեղքի համար էլ մարդա գտնելու ու դրանց բանտ անստացնելու։ Եթե իրենք այդ գիտակցությանը չեն գալի, ես ինչ անեմ։ Պարոն Ղազարյան, որքան որ բանակը մեծ նշանակություն ունի, հա, պետության անվտանգության պահպանման գործում, որպես նախկին դեսպան կհաստատեք, նաև մեծ դեր ունի դիվանագիտական կորպուսը, արտաքին քաղաքականությունը, նշանակումներ եղան ուրեմն արտաքին գործերի նախարարությունում, ձեր կարծիքով հիմա դիվանագիտական աշխատանքը Հայաստանի ինչ վիճակում է։ Երեկվա նշանակումը շատ հուսադրող է։ Երեկվա նշանակումը շատ հուսադրող է, որովհետև նման կադրերով մեր դիվանագիտական կորպուսը համադրելը ուղղակի ձեռք բերում է, որովհետև մենք ունեցել ենք նաև Ռուբեն Ռուբինյանի պես ներկայացվածություն արտաքին գործերի նախարարությունում։ Հիմա ասենք նրանք մարդիկ են, որոնք ամբողջ կյանքում արգորժ նախարարությունից բացի ուրիշ ոչ մի տեղ չեն աշխատել։ Այսինքն 2018 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո պետք է փառամասնում։ Այսինքն կադրային դիվանագետներ։ Այսօրվա այս իհարկե սա սարկազմն էր, սա խայտառակություն է այսօրվա մեր արտաքին քաղաքականությունը, կարող է ընդհանրապես չլներ, ավելի լավ լներ, բայց այն ինչ որ անում են, դա ընդհանրապես արկածախնդրություն է, դա ընդհանրապես մեզ բարեկամ երկրներին մեզ ճշտամի դարձնելն է, եւ մեզ բարեկամ երկրներին միմյանց ճշտամի դարձնելն է մեր տարածաշրջանում, որովհետև Եվրամիությունն էլ է Հայաստանի բարեկամաբար տրամադրված եղել միշտ։ Եվրամիության անդամ պետություններն էլ են բարեկամ եղել Հայաստանին։ Միացյալ Նահանգներն էլ է բարեկամ եղել Հայաստանին, Ռուսաստանն էլ, Իրանն էլ։ Իսկ հիմա ինչ են անում։ Մեր բարեկամներին բացի դրանից, որ մեզ են ճշտամի դարձնում, իրար են ճշտամի դարձնում իրենց այս արկածախնդիր քաղաքականության հետևանքով։ Սա դիտավորության բարվում, մեզ դիտավորության բարվում, եւ սրա հետևանքները այսպիսի քաղաքականության մենք արդեն զգացել ենք։ Պատերազմը դա տապալված դիվանագիտության հետևանք է։ Եթե կա պատերազմ, նշանակում է դիվանագիտությունը արդեն զախողել է։ Իսկ ինչ անում Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ, գտնում է քաղության նոխազներ, ասենք օրինակ Զորա Մնացականյանի պաշտոնան կարած, չէ՞, ինքը մնաց։
հարց առաջանում։ Այո, նա տապալել է։ Բայց քեզ հետ միասին է, չէ՞ տապալ, այսինքն զորա մնացականը չպիտի մնար։ Երբ որ վարչապետը հրաժարական է տալի, նախարարն էլ հետը հրաժարական են տալի, ավտոմատ է տեղ ունենում։ Այսինքն ինքը պիտի գնար Զորաբ Մնացականյան ու Դավիթ Տոնոյանն էլ հետը։ Բայց ինքը Զորաբ Մնացականյան ու Դավիթ Տոնոյանին ազատում է, ինքը մնում է։ Հիմա ես ուզում եմ իմանամ Զորաբ Մնացականյանը իրա ո՞ր հանձնարարությունը չի արել։ Զորաբ Մնացականյանը էլ ի՞նչ ինքնագործնությամբ զբաղվի, որ իրան չի զեկուցե։ Բայց եթե ամեն ինչը իր ղեկավարության ներքո է եղել, այդ ո՞նց ստացվա, որ նա դարձավ պատասխանատու պաշտոնազրկվեց, ինքը մնաց։ Նույնը հիմա է անում։ Նույնը հիմա անում, սա արտաքին քաղաքականություն, մեր պետությունը որպես սուբյեկտ կորցրել է նշանակությունը։ Լսեք, Իլհամ Ալիևն ի՞նչ ասում։ Ասում է, Հայաստանի մենք արդեն որպես պետություն կործանվել է, Հայաստանի վերաբերող հարցերը մենք քննարկենք Ռուսաստանի հետ։ Ու ոչ միայն ասում է, այլև քննարկում է։ Այդ հայտարարությունից հետո Ալիևի, Իլհամ Ալիև և Նիկոլ Փաշինյան հանդիպում չի եղել։ Չնայած եղել է պլանավորված հանդիպում Բրյուսելում, որ պիտի հանդիպեին, Իլհամ Ալիևը չգնաց այդ հանդիպմանը։ Նախատեսված էր հանդիպում Սանկտ Պետերբուրգում, չէ՞, ԱՊՀ ոչ պետությունների ղեկավարների, ոչ ֆորմալ գագաթաժողովին, Ալիևն էլ էր ընդ Փաշինյանն էր։ Արցախը շրջափակված, ինքը ասում է Ալիևն է շրջափակի Արցախը, բայց Ալիևի չի քննարկում Արցախի շրջափակման և այս շրջափակման վերացման վերաբերող հարցը։ Արցախը շրջափակված Ռուսաստանի արտգործնախարարը Մոսկվայա հրավիրում Ջերում Բայրամովին և Արաբաթ Սանվետոգլուն, ու Սանվելոգլին չի գնում այդ հանդիպմանը։ Բայց ո՞նց պիտի բացվի այդ շրջափակումը, եթե դու չես գնում հանդիպմանը։ Պիտի ներկայանաս հանդիպմանը, չէ՞ որ բանակցես։ Չկա այդ կարգը, ի՞նչ դիվանագիտության մասին է խոսքը։